ամփոփեմ 2025 թվականի օդի ջերմաստիճանի և տեղումների վերաբերյալ տեղեկատվությունը։ 2025 թվականի հունվարից նոյեմբեր ժամանակահատվածի միջին ջերմաստիճանը Հայաստանում կազմել է 8.1 աստիճան, որը նորմայից բարձր է գրեթե 1 աստիճանով։ Տեղումների քանակը նույն ժամանակահատվածում կազմել է 422 միլիմետր, որը կազմում է նորմայի 81%-ը։ 2025 թվականին տաք են եղել հատկապես մարտ և նոյեմբեր ամիսները, երբ ամսական միջին ջերմաստիճանները իրենց նորմաներից բարձր են եղել համապատասխանաբար 2.9 և 3.1 աստիճանով։ 2025 թվականի մարտը 6-րդ տաք մարտն էր, սկսած 1935 թվականի դիտարկումների տվյալների համաձայն։ Առանձին օրերին դիտվեցին նոր ջերմաստիճանային ռեկորդներ, մասնավորապես մարտի 17-ին օդի առավելագույն ջերմաստիճանը Կապանում հասավ 31.3 աստիճան, գերազանցելով մինչ այդ դիտված առավելագույն ջերմաստիճանը։ Օդի ջերմաստիճանի զգալի բարձր արժեքներ դիտվեցին օգոստոսի 2-ին և օգոստոսի 5-ին, օրական առավելագույն ջերմաստիճանները Երևանում հասնելով համապատասխանաբար 41.9 և 41.5 աստիճանի և գերազանցեցին տվյալ օրերի երբևիցե դիտված առավելագույն ջերմաստիճանները, իսկ Արենիում այդ օրը գրանցվեց 42.6 աստիճան։ Օդի ջերմաստիճանի զգալի բարձրացում է դիտվել նաև հոկտեմբերի 7-ից 9 ընկած ժամանակահատվածում, երբ օրական միջին ջերմաստիճանները հանրապետության առանձին շրջաններում բարձր էին 5-ից 7 աստիճանով։ Արարատյան դաշտում և Երևանում օդի առավելագույն ջերմաստիճանները հասան 30-ից 32 աստիճան, իսկ Մեղրիում 34.5 աստիճան, որոնք նույնպես աննախադեպ էին։ Նոյեմբեր ամիսը մեր հիդրոթերապևտաբանական դիտարկումների պատմության մեջ երկրորդ ամենատաքն էր, սկսած 1935 թվականից։ Ամսվա ամենաբարձր ջերմաստիճանը դիտվել է նոյեմբերի 9-ին Կապանում 27 աստիճան, նոյեմբերի 23-ին առավելագույն ջերմաստիճանը հասել է 25.8 աստիճան։ Օդի միջին ամսական ջերմաստիճանները ցածր էին նորմայից միայն համապատասխանաբար 2 աստիճանով և 0.8 աստիճանով։ 2025 թվականի ամենաբարձր ջերմաստիճանը դիտվել է Արենիում 42.6 աստիճան օգոստոսի 2-ին, իսկ ամենացածր ջերմաստիճանը -28.5 աստիճան հունվարի 30-ին։ 2025 թվականի ձմեռը հանդիսացավ ամենաչորը մեր հիդրոթերապևտաբանական դիտարկումների պատմության մեջ, սկսած 1935 թվականից։ Տեղումների միջին քանակը Հայաստանում ձմռան ամիսներին կազմել է 55.7 միլիմետր, որը նորմայի 49%-ն էր, ինչը իր ազդեցությունը ունեցավ ջրային ռեսուրսների վրա։ 2025 թվականի հունվար, օգոստոս և նոյեմբեր ամիսները հանդիսացան երկրորդ չորը, սկսած 1935 թվականից։ Տեղումների ամսական քանակը հունվար, օգոստոս և նոյեմբեր ամիսներին կազմել է նորմայի համապատասխանաբար 18, 19 և 7%-ը։ Խոնավ էին ապրիլ և սեպտեմբեր ամիսները, և բոլոր դրական նախադրյալները կան, որ խոնավ կլինի նաև դեկտեմբեր ամիսը։ Ցանկանում եմ առանձնացնել երկու վտանգավոր երևույթ, որ դիտվեցին 2025 թվականին։ Առաջինը դա Արտաշատում մայիսի 5-ին 3 ժամ 10 րոպեվա ընթացքում թափվեց 1.5 անգամ նորմայից ավել տեղումներ և զգալի վնաս հասցրեց տնտեսությանը, և մյուս վտանգավոր հիդրոթերապևտաբանական երևույթը, որ հունիսի 15-ին ուժեղ քամի, պտտահողմ դիտվեց Ապարանում, որի ընթացքում քամու ուժգնությունը հասավ մինչև 39 մետր վայրկյան, նույնպես զգալի վնաս հասցնելով տնտեսությանը։ Ջրային ռեսուրսների հետ կապված նշեմ, որ 2025 թվականին գետերում ջրի միջին տարեկան ելքերը եղել են նորմայից ցածր, կազմելով նորմայի 50-ից 90%-ը, ընդ որում ամսական ելքերը զգալի ցածր են եղել նորմայից, հատկապես մայիս-հունիս ամիսներին։ Դա պայմանավորված էր այն հանգամանքով, որ 2025 թվականի ձմեռը, ինչպես նշեցի, ամենաչորն էր մեր դիտարկումների պատմության մեջ և մինչև փետրվարի երրորդ տասնօրյակը ձնածածկույթը բավական ցածր էր նորմայից և չէր գերազանցում 30 սանտիմետրը մինչև 2200 մետր բարձրությունները։ Սակայն ի ուրախություն մեզ փետրվարի 20-21-ին դիտվեցին ուժեղ ձյուն և զգալիորեն լրացվեց այդ տեղումների պակասը և որոշակի դրական տենդենց նկատվեց ջրային ռեսուրսների հետ կապված։ Սևանա լճի տեղեկատվությունը. 2025 թվականի հունվարի 1-ին լճի մակարդակը կազմել է 1900.39 մետր, Վերջինս մինչև հունիսի 8-ը բարձրացել է 38 սանտիմետրով, կազմելով 1977 մետր։ Հունիսի 9-ից սկսած լճի մակարդակը մինչև դեկտեմբերի 28 այսօր ներառյալ իջել է 55 սանտիմետրով եւ այսօրվա դրությամբ լճի մակարդակը կազմում է 19.22 մետր, ինչը նախորդ տարվա նույն օրվա մակարդակից ցածր է 17 սանտիմետրով։ Լճի ծավալը կազմում է 37.8 կիլոմետր խորանարդ, իսկ մակերեսը 1275 կիլոմետր քառակուսի։ Արփա-Սևան ջրատարով Սևանա լիճ տեղափոխված ջրի քանակը մինչև դեկտեմբերի 28-ը ներառյալ կազմում է 119.6 միլիոն, որը 65.4 միլիոնով պակաս է նախորդ տարի նույն ժամանակահատվածում տեղափոխված ջրի քանակից, իսկ ոռոգման նպատակով ջրի բաց թողումը սկսվել է հունիսի 6-ին եւ շարունակվել մինչեւ սեպտեմբերի 27-ը։ Այդ ժամանակահատվածում լճից բաց թողնված ջրի ծավալը կազմել է 170 միլիոն 965 հազար, ինչը 49.9 միլիոնով ավել է 2024 թվականի ցուցանիշից։ 2025 թվականին մենք ՊՈԱԿ-ի կողմից դիտարկվող 5 խոշոր ջրամբարներից 3-ում, Ախուրյանում, Ազատում եւ Մարմարիկում ունեցանք 100% լցվածություն, իսկ Արփի, Լիճ եւ Ապարանի ջրամբարում 51% լցվածություն։ Այսօրվա դրությամբ ՊՈԱԿ-ի կողմից դիտարկվող 5 խոշոր ջրամբարներում ջրի ծավալի գումարային մեծությունը կազմում է 252 միլիոն խորանարդ մետր, որը 2024 թվականի նույն օրվա մեծության համեմատ 137 միլիոն խորանարդ մետրով պակաս է։ Շատ լավ, շնորհակալ եմ։